Հմ փեսեկներ եկան, Էլեն ջան, խնդրում եմ, էլի Լիլայիս հետ խոսա, համոզի թող գնանք։ Ես առանց ձեզ դե մի շաբաթ է չեմ ձգի։ Չէ, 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 չէ։ Արտուրը։ Արտուրը սիրուհի ունի։ Ինչը հնարավոր չի։ Քեզ թվում է Լինայի աչքից բան կվրիպի։ Ես գիտեմ ուղղակի ինչ չիմանալու եմ դնում։ Ոչինչ, Անո ջան, հեսա կգնանք Երևան։ Լինայի սրտում եմ, որ սիրո ծնունդ կծնվի, բա ոնց։ Այ փեսա ջան, եկար։ Ջորիկ ջան, այնց տանջված, հոգնած տեսք ունես, երևի շատ ես աշխատում դրանից, հա։ Հա, որ։ Հա, հաստատ։ Լավ ես քեզ զգում։ Մի քիչ նիհարել ես, տեսքազրկվեց է։ Դու Երևանում ավելի շքեղ տեսք ունես, դե հեչ բանի պետք չես։ Տենում ես, Գոռս ինձ կես խոսքից հասկանում է։ Գոռ ջան, դու պիտի իմ փեսեն լինեիր, ոչ թե Անոյի։ Գիտես, ես քեզ ոնց կնայեի։ Ինչ համոզված։ Դուք էլ նայեք ու ուրախացեք, որ հեսա Նինան նենց է չաղանալու, չաղանալու ո՞րն է, տալու եմ Ժորիկ ջան, քեզ անցնեմ։ Որովհետև ես նևրոզ եմ տանում, աղջիկ ջան։ Իսկ եթե հիմա ես չուտեմ, նեղացած ձեզ պիտի ուտեմ։ Դու մուրազի վրա ես, նենց չի որ ես մուրազի վրա չեմ։ Ես էլ եմ մուրազի վրա։ Էն երեխեն ընդ ես ամուսնանում է, ես էլ նստել եմ չգիտես խի։ Դու չես հասկանում, որ ամսվա վերջը շատ ուշ է։ Էլեն ընդ տանում են, դու ասում ես ամսվա վերջ։ Տղա ջան, չկա, կլինի։ Համ էլ ավելի լավ որ չկա, առանց մեծ, այսինքն առանց ինձ, ինչ լիներ։ Ձեռ ես առնում, հա։ Լսի, տղա ջան, մի խոսքով ես դիպրեսիայի մեջ եմ։ Իսկ ինձ այս վիճակից հանելու համար, գիտես ինչ ա պետք, Ժորիկ ջան։ Երևանի մի տոմս։ Չէ, այսինքն խի մի տոմս որ, 2 տոմս։ Իմ ու Լիլիայիս համար։ Ժորիկ ջան, ախր դու չէիր ասում, որ գործեր ունես, որ չես կարա գաս։ Դրա համար ես ու Լիլիան կգնանք։ Վայ, մեղա քեզ, բայց ո՞վ ասում, որ դու չգաս։ Չէ, դու կգաս, բայց հետո։ Հիմա ես ու Լիլիաս կգնանք, հետո դու գործերդ կվերջացնես, դու շատ գործեր ունես, դու ես տենց ասում, ու մեզ կմիանաս։ Այստեղ Նինայի ախորժակը լրիվ փակվում է։ Որովհետև ի հայտ է գալիս նոր ախորժակ։ Ես Երևան գնալու համար նոր շորերով պիտի գնամ, ինձ խանութներ ա պետք, իսկ պիտի գնումներ անեմ։ Դու կմիանաս, Լիլիա։ Տնից մեկն ա չաղ լինում, Ազիզ ջան, և դա դու ես։ Անո ջան, վայ Անո ջան, ասեմ որ բոլորին կսպասեն, բացի մեզ ուժեղ սյուրպրիզ ենք արել։ Սուս մնա, ասլան փեսն է, սուս մնա ու արի։ Էլեն, Էլեն ջան, էս Վանքուրին չես կարող, էս ուր ես, բան ես։ Անո, էս Էլենը տունը չի։ Էս կնիկ էլի սկսեց իր ամոթի դասերը, հա։ Այ տղա, մի հատ հլենդամբուլից տուր ուտեմ։ Անո ջան, իսկական էս տունը չի Էլենը, բա դրա գնացել։